միջև 2020 թվականը կոչվում է սահմանադրական դատարան։ Հիմա դա դարձել է հակասահմանադրական դատարան, որովհետև 2020 թվականին ազգային ժողովի իմ քայլը խմբակցությունը միայն մեկ խմբակցության նախաձեռնության և որոշմամբ ընդամենը 4 ժամում խախտելով Հայաստանի սահմանադրությունը սահմանադրության մեջ կատարել են փոփոխություն, ունենալով ընդամենը 1 նպատակ՝ փոխել սահմանադրական դատարանի կազմը և այստեղ բերել իրենց վերահսկողության տակ գտնվող դատավորների դեռևս 2020 թվականին արտակարգ դրության պայմաններում Նիկոլ Փաշինյանը նպատակ ունենալով Հետևի կանգնածները դո լայվ միասնեն, լայվը նայվ։ Ուրեմն 2020 թվականին դեռ մինչև պատերազմը արտակարգ դրության պայմաններում սա շատ լավ հասկանալով մեր ժողովրդին, որ տանելու է պատերազմի և տանելու է պարտության և դրա վերջը լինելու է Արցախը թշնամուն հանձնելու նենք ու դավադիր ծրագիրը, հասկանալով, որ շուտ ուշ դա պետք է ունենա միջազգային պայմանագրի տեքստ, այն ինչը հիմա փորձում են բանակցել և ներկայացնել իբրև այսպես կոչված խաղաղության պայմանագիր, պետք է նախ քննության առնվի սահմանադրական դատարանում։ Եվ դատարանը միայն իր դրական եզրակացությունից հետո կարող է ուղարկել ազգային ժողով վավերացման։ Եվ շատ խորհրդանշական է, որ մենք սկսեցինք կառավարությունից, այն վայրից, որտեղ ստորագրվելու է կապիտուլյացիայի պայմանագիրը, պիտի բերեն սահմանադրական դատարան, որպեսզի ասեն, թե իբր դա համապատասխանում է սահմանադրությանը, տանեն ազգային ժողով վավերացման, այնուհետև նախագահ ստորագրի և հրապարակի։ Սա ներքին վավերացման գործընթացն է։ Եվ այս մտադրությունը սրանք ունեցել են դեռևս 2020 թվականին։ Ես սահմանադրական դատարանի կազմի փոփոխությունը միայն այդ նպատակն ա ունեցել, որովհետև մյուս կազմը հաստատ չէր ասելու, որ Արցախը թշնամուն հանձնելը դա սահմանադրությանը համապատասխանող է։ Հիմա բարձրացրել են սահմանադրական դատարանի դատավորների աշխատավարձը։ Նրանք ամբողջ հուլիս, օգոստոս, սեպտեմբերի կես ոչ մի նիստ չունեն, ոչ մի աշխատանք չեն անում, բայց ամսական ստանում են յուրաքանչյուր դատավոր 2 միլիոն դրամ աշխատավարձ։ Որպեսզի համեմատությամբ դու պատկերացնեք դա ինչ է, ամեն զոհված զինծառայողի ընտանիք ամսական ստանում է 200,000 դրամ դրամական փոխհատուցում մեր բոլորի վճարած հարկերի հաշվին։ Դա նշանակում է, որ 10 զինծառայող ամսական զոհվելը, որպիսի Վահե Գրիգորյան, Սեդա Սաֆարյան, Էդգար Շաթիրյան, Արթուր Բաղարշյան, Արման Դիլանյան և այլ ստանան ամսական, դա դժվար ասել աշխատավարձ, որովհետև աշխատավարձը դա աշխատանքի դիմաց վարձատրությունն է։ Իրանք վարձկաններ են, ոնց որ սիրացի վարձկանները վարձված էին, որ ադրբեջանցիների կողմից զոհեն մեր զինվորներին, հիմա այդ զոհված զինվորների փողը սրանք ստանում են, որպեսզի նրանց զոհողության արդյունքում հայրենիքը հանձնվի ճշտամուն։ Եվ այս լուսավոր օրը, սահմանադրության օրը, այս սահմանադրական դատարան կոչվածի բակից, մեր ժողովրդի անունից խստորեն զգուշացնում եմ այս դատավորներին, եթե հանկարծ ձեր մտքի պոչով չանցնի անգամ, որ դուք կարող եք ակնայտ Հայաստանի սահմանադրությանը և անկախության հռչակագրին հակասող
որևէ փաստաթուղթ համարեք սահմանադրությանը համապատասխանող։ Այս ժողովուրդը այստեղ հավաքված, սա շատ խորհրդանշական է, հավաքվելու են մարդիկ, ու դժվար ասել, թե դուք ինչ ճակատագրի եք արժանանալու, եթե դուք երրաբլուրը տեսնելուց հետո, եթե դուք մեր ժողովրդի այս 30 տարվա պայքարը, 30 տարվա զոհողությունները, մեր անկախության այս ամբողջ շրջանի ձեռքբերումները, փորձեք ընդամենը մեկ որոշմամբ ձեր 2 միլիոն դրամ վարձատրության դիմաց հանձնել ճշտամուն։ Սա է այսօր այստեղ մեր կանգնելու մեսիջը, որ մենք պիտի հաղորդենք այս դատարանում գտնվողներին։ Իդեպ ասեմ, որ Վահագն Խաչատուրյանի երթման արարողության օրը սահմանադրական դատանից դուրս է բերվել սահմանադրության մայր օրինակը, այս ես այդտեղ աշխատել եմ, այնտեղ մուտքի մոտ հատուկ մի տեղ կա, նախատեսված սահմանադրության մայր օրինակի համար, այդ մայր օրինակ այդ օր այնտեղից հանել են ու չեն վերադարձել։ Սա էլ իր մեջ շատ մեծ խորհուրդ ունի, որ սահմանադրության մայր օրինակը այլևս իտես հանրության սահմանադրական դատանում չի գտնվում։ Սա հենց ցույց է տալի, որ իրենք մի կողմ են շպրտել Հայաստանի սահմանադրությունը, մեր հիմնական օրենքը, և փորձում են շարժվել բացառապես Իլհամ Ալիևի հանձնարարություններով և ադրբեջանա-թուրքական օրակարգով։ Հայ ժողովուրդը դա թույլ չի տալու, ադրբեջանցիները դա թույլատրում են, դա արտոնում են և պահանջում են։ Միգուցե այդ 2 միլիոնը իրենք ստանում են նաև ադրբեջանցիների փողերից, բայց մենք դա թույլ չենք տալու։ Եվ հիմա կգնանք ազգային ժողովուրդ։